Կառավարությունը գուցե մի քանիսին պատժում է ցույց տալու, որ կոռուպցիայի դեմ պայքարում է, երբ խնդիրը բուն կառավարման համակարգում է, ռեֆորմները պետք է այդտեղից սկսել։ Առավոտ օրա թերթի լրագրող Նելի Բաբայանի հետ զրույցում դեռևս օգոստոս ամսին ասաց Դեյվիդ Բեքեթը, Գրինբին սրճանի հիմնադիրներից և սեփականատերերից մեկը. Հրապարակումը բավականին լայն արձագանք ստացավ հասարակության շրջանում։ Կոռուպցիայի մասին բարձրացան մեր արդեն 4 տարի բիզնես ոլորտում աշխատող արտասահմանցին ներդրողը։ 4 տարի անընդմեջ նույն բաները տեսնելուց հետո վերջապես հասկանում ես, թե ինչպես է այս ամբողջ համակարգը կառուցված։ Հասկանում ես իրավական դաշտը, եւ հենց այդ ժամանակ իրոք կարող ես ասել. «Գիտեք ինչ, այս ամենը սխալ է, ես պիտի խոսեմ դրա մասին, ես պետք է բարձրաձայնեմ»։ Ու ես կարծում եմ, ես լավ վիճակում եի։ Չեմ կարծում, որ տեղացի հայերը հնարավորություն ունեն կամ այնպիսի վիճակում են, որ վստահձևով կանգնեն ու ասեն. «Գիտեք, այդպիսի բաներ են տեղի ունենում բիզնես ոլորտում, սա կոռուպցիայի այն տեսակն է, որի հետ ես առնչվում եմ»։ Հենց այդ պատճառով էլ նրանք չեն ցանկանում խոսել դրա մասին. This is the type of corruption I'm facing, and that's why they're not willing to speak out about it. Ինչպես պայքարել կոռուպցիայի դեմ բիզնեսում, Դեյվիդ Բեքեթը ներկայացնում է իր տեսակետը. Whenever you walk into any government institution, all my meetings with the government Երբ մտնում ես որևէ կառավարական հաստատություն, նկատի ունեմ իշխանության հետ իմ ունեցած բոլոր հանդիպումները, տեսնում ես, որ ամեն ինչ, ինչ իրենք արել են մինչև օրս, ուղղված է կոռուպցիայի դեմ պայքարին, եւ կոռուպցիան իրենց անելիքների ցուցակում գտնվում է առաջին տեղում, բայց իրականում այն միջոցները, որոնք իրենք ձեռնարկել են, առաջացրել են կոռուպցիայի մեկ ուրիշ ավելի ցածր մակարդակի վրա։ Սա փոքր բիզնեսների գործունեության համար ստեղծել է շատ հանք արժեցող մի համակարգ։ Այսպիսով այն ամբողջական պատկերը, որը ես ստանում եմ սրանից, երբ ես խոսում եմ կոռուպցիայի դեմ պայքարի միջոցներ գտնելու մասին եւ օգնում եմ խորհուրդներով նրա վերաբերյալ, թե ինչպես պայքարել սրա դեմ, այն է, որ իշխանությունները պետք է ուշադրություն դարձնեն այն փաստին, որ շատ հաճախ իրենց ստեղծած կոռուպցիայի դեմ պայքարի համակարգերը առաջ են բերում մեկ ուրիշ ելք կոռուպցիայի դրսևորման համար։ Լրագրող Նելի Բաբայանը վստահեցնում է, բազմաթիվ դժգոհություններ են եղել փոքր եւ միջին բիզնեսի ներկայացուցիչներից կապված կաշառակերության հետ։ Ես կարծում եմ, այս փոքր ու միջին բիզնեսը կոռուպցիոն ռիսկի առումով շատ ավելի խոցելի է, քան խոշոր բիզնեսը։ Դամեկ, եւ ես առաջինը չեմ, որ այս մասին խոսում եմ, այս մասին նաեւ տնտեսագետներն են շատ բարձրաձայնում, արցանագրում, եւ ընդհանրապես, եթե անդրադառնանք իմ այդ հրապարակմանը, ապա այդ ամերիկացի գործարարը շատ տիպիկ է, հա, բնութագրել, նա ասել է, ազնիվ բիզնեսը Հայաստանում թանկ հաճույք է եւ մեծ գլխացավանք։ Սրանով կարծում եմ ամեն ինչ արդեն ասվում է։ Նելի Նյութին արձագանքել են նաև կառավարությունում, լրագրողը նշում է, որ ամբողջ ընթացքում կարմիր գծով գնում է հետևյալ գաղափարը. պետք չէ բաժիչ մեխանիզմներ կիրառել փոքր եւ միջին բիզնեսի նկատմամբ, թույլ տվեք այն զարգանա առանց կոռուպցիայի։ Նյութում այս ներդրողը այնպիսի խոցելի հարցեր բարձրացրեց, որոնք տարիներ շարունակ հայաստանցի բիզնեսմենները բարձրացնում են, բայց կառավարությունը որևէ արձագանք չի տվել դրանց։